Հանուն հոր և որդվո և հոգույն սրբո, ամեն։ Հավերժական օրհնությամբ միշտ պսակենք քեզ քո նվիրական տաճարի սրբավայրի մեջ և քո մաղթանքների լայնատարած թևերի պահպանությանն ապավինելով մեր ձեռքերը կտարածենք դրա մեջ և աներկբա հույսով կհավատանք, թե պիտի փրկվենք։ Սիրելի հավատակից եղբայրներ և քույրեր, այսօր մեզ եկեղեցի բերողը մի անուշիկ մանկիկ է, երեկամյա Սուրբ Մարիամ Աստվածածինը, որ մեզ եկեղեցի առաջնորդել նշելու իր տաճարին ընծայման տոնը։ Սա մի կողտրիկ ու չափազանց խորհրդանշական տոն է բոլոր քրիստոնյաների համար, այն բոլոր մարդկանց համար, որոնք ձգտում են արժանանալու Աստծո զավակների կոչվելու մեծագույն պատվին։ Ամենասրբույի Աստվածածինն այսօր շատ բաներ ունի մեզ սովորեցնելու այս գեղեցիկ տոնի միջոցով, շատ ասելիք ունի փոխանցելու ականջ ունեցողներին։ Եվ զուր չէ, որ այս տոնի հիմք հանդիսացող պատմությունը տեղ է գտել քրիստոնեական բոլոր եկեղեցիների սրբազան ավանդության մեջ, քանի որ դրա խորհուրդը վերաբերում է անձնապես յուրաքանչյուր քրիստոնյայի։ Սիրելի հավատացյալներ, անշուշտ կհամաձայնեք ինձ հետ, որ երեկամյա մանկան համար ամենևին էլ դյուրին չէ ծնողներից բաժանվելը, բայց արի ուտես, որ ինչպես սրբազան ավանդության մեջ է պատմվում, փոքրիկ Մարիամը դյուրությամբ բաց է թողնում սիրելի ծնողի ձեռքը, ասես վերջակետը դնելով նրանց ծնողական սուրբ պարտականության ու առաքելության և երկնային ծնողի սիրով ոգևորված մուտք է գործում տաճար։ Մոտ 10 տարի Սուրբ Կույսը ապրում է տաճարում, շրջապատված բարեպաշտ կույսերի և Աննա Մարգարեու հոգատարությամբ ու աստվածային սիրով։ Սուրբ Աստվածածնի հոգևոր դաստիարակությունն ու աշխարհայացքը ձևավորվում են Աստծո տաճարի սուրբ հարկի ներքո, որտեղ հոգևոր կենդանարար կերակուրը գալիս է փոխարինելու մայրական սննդարար կաթին։ Սուրբ գրերի ընթերցանություն և ուսումնասիրություն, աղոթք և հոգում, սաղմոսերգություն և ձեռագործ, օրեր ու տարիներ այս է դեռատի հոգու զբաղմունքը և նկատեք սիրելի հավատացյալներ, որ այդ ամենը ձանձրալի կամ ոգեցուցիչ չէր Սրբույի Կույսի համար։ Ընդհակառակը, քանի որ Աստծո հանդեպ դեռևս մոր արգանդից ներշնչված սերն էր, որ նրան տարել էր տաճար ու նվիրել Աստծո սպասավորությանը։ Այո, սերը և միմիայն սերն է, որ խավարը լույսի է վերածում, դառնահամը քաղցրի, մռայլը պայծառ դարձնում և անհաղթահարելին հաղթահարելի։ Սա շատ նուրբ, բայց ամեն ինչ որոշող նախապայմանն է, որ անպայման պետք է հաշվի առնենք մեր հոգևոր կյանքում և Աստծո հետ մեր հարաբերություններում։ Մանկիկ Մարիամն այսօր իր առաջին քայլն է անում դեպի տաճար սիրներ և մեզ էլ հրավիրում է օրինակին հետևելու։ Մանկիկ Մարիամը իդեմս իր ծնողների տաճարի շեմին է թողնում աշխարհային կապվածություններն ու իրեն ամենակալի հոգատար ձեռքը հանձնում։ Ոչ մի երկմտություն, կասկածի, ոչ մի նշում չկա նրա գործողություններում։ Նա ճանաչում և սիրում է այն տանտիրոջը, որի սուրբ հակից ներս է մտնում։ Եվ այսպիսի գիտելիք, այսպիսի վստահություն և սեր առ Աստված միանշանակորեն նա ստացել է իր առաքինի և բարեպաշտ ծնողներից։ Սուրբ Եփիփան Կիպրացին այս առնչությամբ ասում է. Հովակիմը, Աննան և Մարիամը երեքն էլ հայտնապես երրորդությանը սպասավորեցին։ Հովակիմ Տիրոջ պատրաստություն է թարգմանվում, որովհետև նրանից Սուրբ Կույսի Տիրոջ տաճարը պատրաստվեց, իսկ Աննա դարձյալ շնորհք է թարգմանվում, որովհետև Հովակիմն ու Աննան աղոթների շնորհիվ շնորհներ ստացան
և այսպիսի սուրբ կույսին ծնեցին։ Եվ սա այն առաջնահերթ, այն գլխավոր առաքինությունն է, որ յուրաքանչյուր հավատացյալ ծնող պետք է ունենա իր առջև։ Մենք պետք է մեր երեխաներին այնպես պատմենք Աստծո մասին, այնպիսի սեր սերմանենք նրանց հոգում, որպեսզի նրանք եկեղեցի գան ոչ թե հարկադրաբար ու դժկամորեն, այլ սիրով և ուրախությամբ։ Իսկ դրա համար հարկ է, որ նախ ինքներս սիրենք Աստծուն, և հարկ է, որ հասկանանք, թե ինչ է մեզ ու մեր զավակներին տալիս Աստծո տանը գտնվելը և հակառակը ինչից ենք մենք և մեր երեխաները զրկվում, երբ զանց ենք առնում Տիրոջ ներկայության մեջ ապրելու կարևորությունը։ Երկար բարակ չխոսելու և չկրկնվելու համար մեջ բերեմ մեկ այլ հոգևորականի խոսքերը։ Եթե դուք այստեղ եկեղեցում եք, ապա բանտում չեք հայտնվի։ Եթե դուք այստեղ եք, ապա ձիայից չեք մահանա։ Եթե այստեղ եք, ապա 8 անգամ չեք ամուսնանա։ Կյանքը միշտ ապրելու ձեր հնարավորությունը մեծանում է։ Եվ երբ դուք այստեղ եք, մեծ հնարավորություն ունեք մինչև ծերություն ապրելու, հարգված մարդ լինելու, զավակներ ու թոռներ ունենալու և կյանքը հանգիստ ապրելով երկնքի արքայություն մտնելու։ Սակայն ինչ է կարծում սիրելի հավատացյալներ, եկեղեցում միայն մեր ֆիզիկական ներկայությունը կարող է բավարար լինել հոգևոր աճի համար կամ առ Աստված ձեր սիրո ապացույցը կարող է համարվել։ Ես կարծում եմ, որ ոչ։ Ներկայությունը անշուշտ կարևոր է, սակայն ոչ բավարար։ Այո, եկեղեցի որպես կառույց, շինություն անփոխարինելի է քրիստոնյայի համար, քանի որ Քրիստոս այն իմ որդունը կոչեց, և մենք էլ Սուրբ Խորան ընդունում ենք որպես երկինք, որպես Աստծո գահի ներկայություն։ Հավատացյալ, անհավատ, այլադավան նշանակություն չունի, եթե մարդու սիրտը դեռ չի քարացել և հոգին վերջնականապես չի կորցրել աստվածային պատկերը, ապա եկեղեցու խնկաբույր պատերից մերձ զգում է գերբնականի ներկայությունը։ Զգում է, որ նման լռություն, նման խաղաղություն ոչ մի այլ տեղ չկա։ Հոգու ընկերով լսում է եկեղեցու օդում առկա հարատև աղոտ ու սաղմոսերգությունը։ Կրկնում եմ, եթե մարդը դեռ լիովին չի կորցրել հոգու նրբազգացությունը, ապա այս ամենն անշուշտ զգում է։ Այդ է պատճառը, որ չափազանց կարևոր է եկեղեցում ներկա գտնվելն ու Սուրբ Հոգու ներկայությանը, Սուրբ Հոգու շնորհներին առնչվելը։ Բայց կարևոր է, որպեսզի մենք եկեղեցում գտնվենք ոչ միայն ֆիզիկապես, այլ մտքով և սրտով, այսինքն մեր ողջ էությունը բերենք Աստծուն և ոչ թե միայն մարմինը, իսկ միտքն ու սիրտը մնան եկեղեցու շեմից անդին ու սավառնեն հեռու անհայտներում։ Ցավոք, մարդ չի սիրում կատարելապես նվիրվել իր գործին, իր առաքելությանը և հավատը նույնպես ձեռ չի մնում այս պարատավոր սովորություններից։ Մենք մի քիչ հայ ենք, մի քիչ քրիստոնյա, մի քիչ գիտակ, մի քիչ մարդ, չենք ուզում աշխատել մեզ վրա, շտկել մեր սխալները, կատարելության ու սրբության ձգտել։ Ավետարանի ընթերցանությունն այդպես էլ կիսատ ենք թողնում, աղոթն անում ենք առանց ուշադրության ու խոնարհության, ողորմության գործերի փոխարեն անտարբերություն է, ժլատություն ու մեղադրանք, ոտքերը մեզ եկեղեցի են բերում, բայց միտքն անհանգիստ է, անդադար շտապում ենք, մենք ամենուր ենք եկեղեցուց բացի։ Եվ չենք ուզում հասկանալ, որ երկնավոր Հոր հետ հանդիպումից, նրա հետ զրույցից, նրա շնորհը, նրա մխիթարությունը ստանալուց ավելի կարևոր ու թանկագին ոչինչ չկա ու չի կարող լինել մարդ արարածի կյանքում։ Հենց սա է իր օրինակով մեզ այսօր ուսուցանում Սուրբ Մարիամ Աստվածածինը։ Մենք ակնհայտորեն տեսնում ենք Աստծո տանը նրա գտնվելու պտուղները՝ սերը, հավատը, խոնարհությունը, հեզությունը, սրբությունը։ Տեսնում ենք անթիվ ու անհամար առաքինություններ և Սուրբ Հոգու շնորհներ,
որոնցով Աստծո տաճարում զարդարվեց երկնակալի համեստ աղախինն ու համայն մարդկության փրկչի մայր դառնալով արժանացավ երկնավոր շքեղաշուկ թագուհի լինելու պատվին։ Ամենասուրբ Աստվածածինը այսօր իր օրինակով ևս մեկ անգամ խրատում է մեզ, որ հավատը միայն գործերով է կենդանի, որ ինչքան էլ գեղեցիկ լինեն հավատի մասին խոսքեր, գործերն են, որ իրապես արժեքավոր են դարձնում այն։ Եվ այսօր, երբ մեր ժողովուրդը անցնում է իր պատմության անասելի դառն ու չափազանց վշտալի էջերով, մենք Սրբուհի Կուսի օգնության ու բարեխոսության կարիք ունենք։ Նրա օգնության կարիք ունենք, որովհետև կուրացել ենք մեր հավատն ու եկեղեցին, որովհետև Աստվածահաճո խոնարհության փոխարեն որդեգրել ենք բանսարկուհի հատկանիշ հպարտությունը, որովհետև քաղցր սուտը նախընտրել ենք դառը ճշմարտությունից, որովհետև ուրքեր ենք ստեղծել մեզ համար ու նրանց ենք պաշտում, որովհետև շատ են, լուծումը միակը, զղջում և ապաշխարություն։ Իսկ նախքան այս պահին միասին աղաչենք ամենասուրբ Կույս Մորը, որպեսզի իր մայրական սիրող գիրկն առնի բոլոր սգագիր ու վշտացյալ հոգիներին, որպեսզի իր ջերմ ափով սրբի նրանց արցունքներն ու իր մեղմանուշ համբույրը դրոշմի նրանց ճակատին, որպես ցավաբոք բալասան։ Թող որ նրա բարեխոսությամբ չքանան չարի մոլորություններն ու որոգայթները, և Քրիստոս Աստծո փրկարար լույսը ծագի հայ ժողովրդի յուրաքանչյուր զավակի հոգում։ Աստվածածին Մայր Քրիստոսի և ծնող միացնի միջնորդ Աստծո և մարդկանց միջև համարձակ բարեխոս մեզ մեղավորներից համար, մենք, որ ամեն ինչով մեղավոր ենք, ոտքերիդ առջև ենք ընկնում և աղաչում ենք քեզ, բարեխոսիր մեզ համար քո ծնած ու սնած բանն Աստծո մոտ։ Ամեն։